Եկեք մի հատ խաղ գրենք, հիմված մեր գիտելիքների վրա։ Եկեք ուրեմն հարցեր տանք, թե մայրաքաղաքը, ասենք Հայաստանի ինչ է, Ռուսաստանի ինչ է, եւ ուրեմն աչոքներ թող հավաքեն խաղացողները, երբ որ ուրեմն ճիշտ պատասխան են տալիս։ Հետո վերջում կասենք, քանի աչոք են հավաքել։ Այն 14 մի բան։ Okay, ուրեմն մեզ պետք է մի հատ փոփոխական, որի մեջ կպահենք աչոքները, հա, points, let points, point-ը աչոքներ, էլի։ Ուրեմն ամենասկզբից ոչ մի աչոք չունի խաղացողը։ Ուրեմն let resp 0 equal prompt what is the capital of Armenia? Ինչ է մայրաքաղաքը Հայաստանի։ If resp 0 is equal to հավասարը Երևան, այդ ժամանակ ուրեմն, ահա, եթե ճիշտ պատասխան է գալիս, մենք պետքա մեր աչոքների քանակը մի հատով շատացնենք։ Այսինքն մենք պետքա ուրեմն մեր points-ի արժեքը շատացնենք մի հատով։ Points plus 1։ Այսինքն այն աչոքները, որ միջև ունենք, որ ունենք միջև հիմա, պետքա շատացնենք 1-ով եւ այդ արդյունքը հետ վերագրենք points փոփոխականի մեջ։ Okay? Այսինքն ամենասկզբից, քանի որ սա 0 է, 0 գումարած 1 կտա 1 եւ 1-ը կվերագրենք points-ի մեջ եւ այս բանը կլինի ուրեմն 1, okay? Մի հատ էլ հարց. Let resp 1 equals prompt what is the capital of Russia? Ինչ է մայրաքաղաքը Ռուսաստանի։ Ուրեմն, if եթե resp 1 հավասար է ուրեմն Moscow, Moskva, հա? Ապա այդ ժամանակ նորեն մենք points-ին ուրեմն կվերագրենք points plus 1, okay? Կնայեք, okay. Նորից, let resp 2 prompt what is the capital of France? Ինչու՞ չէ։ If resp 2 is equal to ուրեմն Paris, ապա այդ ժամանակ կասենք points is points plus 1. Okay. Հետո alert ուրեմն կանենք ամենավերջում, որտեղ որ կգրենք, ինչ գրենք։ You received as count points, ինչ ընդհանուր քանի հարց ենք տվել, 3 հատ, as count հարցից։ Հա, as count-ը ճիշտ են պատասխանը, as count հարցից։ Կամ you received points out of 3-ից այսքան են հավաքել, հա, ինչ որ տես մի բան։ Okay, եկեք խաղանք այս խաղը, որ տեսնենք ոնց է աշխատում։ Run. Okay. What is the capital of Armenia? Երևան. Boom. What is the capital of Russia? Moscow. Boom. Paris. Aha. You received 3 out of 3. Պաստորեն, ես գիտեմ։ Եկեք որպես զուտ օրինակ սխալվենք, հա։ Armenia is Armenia, you see. Russia is R, բայց ասենք France, Paris. Հա, այս անգամ ուրեմն մենակ 1-ը ճիշտ պատասխանեցինք 3 հարցից։ Շատ բարձ, այդքան բան։ Այսպես կարելի է գրել շատ հեշտ խաղ։ Նորեն կհանդիպենք շուտով, առայժմ։